Սցենարիստ Յաննա Գրիգորյանն Instagram-ի դեպքում բավականին ակտիվ է վերջին շրջանում։ Նա հաճախ է լուսանկարներ ու տեսանյութեր հրապարակում իր միկրոբլոգում։ Սցենարիստը ժամանակ առ ժամանակ նաև հարց ու պատասխան է կազմակերպում, որի ժամանակ հետևորդներից մեկը անդրադարձել է նրա մայրիկին, նշելով, որ թե չի ճանաչում տիկին, Ալլային, սակայն զգում է, որ նա շատ հոգատար է։ Ի պատասխան Յաննան հրապարակել է մոր լուսանկարն ու կից գրել է. «Մայրս իմ պահապան հրեշտակն է, իմ գանձը ու իմ սերը»։ Ավելենք, որ Դիանան միշտ առանձնահատուկ ջերմությամբ է խոսում մայրիկի մասին, ով օգնել է նրան նաև երեխաներին խնամքի հարցում։ Վերջերս նա բավականին հուզիչ գրառում էր արել նրա մասին գրելով. «Երբ մայրս կողքիս է, տիեզերական զգացողություն եմ ապրում, երբ տուն մտնելով առնում եմ մորս եփած ճաշի հոտը. Մամ ուզում է, որ միշտ խստաբարո հայացքով նայես ինձ, իսկ ես փոքր երեխայի պես հակադարձ եմ, սրտիս խորքում շատ լավ գիտակցելով, որ ճիշտ ես. Երանի ինձ, որ ունեմ քեզ»,  գրել է Դիանան։ Ավելենք, որ տիկին Ալլան ակտիվորեն շփվում է դստեր բոլոր գործընկերների հետ, ովքեր մշտապես սոցցանցի իրենց էջերում հրապարակումներ են անում նրա հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։